Հունիս ամիսը քննական է ոչ միայն շրջանավարտների, այլև նրանց որոշ ուսուցիչների և դպրոցների տնօրենների համար։ Ու եթե շրջանավարտները քննությունը լավ հանձնելու համար կրկնուսույցի մոտ են պարապում, ապա մանկավարժներն ու տնօրենները կրթության ազգային ինստիտուտում։ Տնօրենների հավակնորդներին վերապատրաստում են հավաստայգիր ստանալու քննություն հանձնելու համար։ Դասընթացին Շիրակի մարզում մասնակցում են գործող 3 տնօրեն և տնօրենի 14 հավակնորդ ուսուցիչ։ Որպեսզի հավասար պայմաններ ստեղծվի հների և նորեկների միջև, օրենքը հավասարեցրել է, այսինքն գործող տնօրենը և հավակնորդը նույն փուլերով է անցնում գրավոր և բանավոր, այսինքն 5 տարի մեկ պարտավոր է գործող տնօրենը նորից գնալ քննության հասնել։ Մենք գնում ենք, որ համընդհանուր հավասարություն լինի, այսինքն և գործող տնօրենը և հավակնորդը ունենան հավասար հնարավորություններ, միշտեր գործող տնօրենի համար արդեն իրավիճակային հարցերին պատասխանելը ավելի ջուրին է։ Մինչև անցած տարի գործող տնօրենները 1 անգամ էին հավաստագրի համար քննություն հանձնում, հաջորդ տարիներին արդեն մեխանիկորեն երկարացվում էր դրա ժամկետը։ Հիմա գործողներն այս արտոնությունը չունեն։ Սա տնօրենների հավաստագրման կարգի առայժմ միակ, բայց ոչ վերջին փոփոխությունն է։ Կրթության և գիտության նախարարությունը նախատեսում է նաև քննական հարցաշարերի փոփոխություն։ Հիմա հավաստագիր ստանալու համար հավակնորդները պետք է 543 հարցի պատասխանեն։ Սա լավագույն տարբերակը չէ մարդու ինտելեկտը որոշելու, համենայն դեպս, որովհետև ինտելեկտուալ ոչ մի հարց չկա, ամբողջը անգիրի հիման վրա է ու անտեղի բարտացված ծավալում։ Ամալիա Մոսկովյանը 19 տարվա մանկավարժական փորձ ունի։ Հիմա էլ որոշել է իր հնարավորությունները դպրոցի կառավարման մեջ փորձել, նախ հավաստագիր է ստանալու, բայց դեռ չի որոշել, թե որ դպրոցի տնօրենի մրցույթին է մասնակցելու։ Հավաստագիրն իրավունք է տալիս 5 տարի ժամկետով մասնակցել հանրապետության բոլոր դպրոցներում տնօրենների թափուր տեղի մրցույթներին։ Հենց չեմ որոշել ոչ դպրոցում, ուղղակի ձեռք բերենք, տեսնենք ինչ կլինի, ուղղակի փորձել որևէ կոնկրետ դպրոց, որևէ կոնկրետ տեղ չկա նախատեսած։ Դպրոց ղեկավարի մեջ գտնում են, որ անգիրարած հավաստագիր հանելը դա այդքան էլ կարևոր չէ։ Աշոցքի միջնակարգ դպրոցի տնօրենի պաշտոնավարման ժամկետը 2 ամսից լրանում է։ Գործող տնօրենը որոշել է իր մասնակցությունը ապահովել ու նորից հավաստագիր ստանալ, թեև խոստովանում է, որ 543 հարցերի ճիշտ պատասխանները մտապահել ոչ միայն ինքը, այլև շատ հավակնորդներ չեն կարողանա։ Մարդկա հիշողությունից լավ է, կարող է 543 հարցնել, մտապահել և լիովին հանձնել քննությունը, ունենալ հավաստագիր, բայց դպրոց չկարողանա ղեկավարել։ Բայց այսօր կարելի է նաև հաշվի առնել անցած ճանապարհ, անցած ուղի, ղեկավարման տարիներ։ Հավաստագիր ստանալու գաղապարը մի քիչ խեղաթյուրվում է, ինչու համար, որովհետև քննությունները այնպիսին են կազմակերպված, որ 15-20 րոպեի ընթացքում մարդու ամբողջ ունեցած հնարավորությունները չես կարող բացահայտել, և դեպքեր է եղել, որ իրոք մարդիկ գործող տնօրեններ, որոնք 30-35 տարվա գործող տնօրեն, արժանավոր տնօրեններ են եղել, նրանք ձախողվել են։ Կրթության ու գիտության նախարարության բարեփոխումների նախագիծը քննարկման փուլում է։ Այն նախատեսում է նաև տնօրենների հավաստագրման կարգի փոփոխություն, հեշտացում, բայց հավաստագրման առաջիկա քննություններն ու տնօրենների ընտրությունները դեռ գործող կարգով են լինելու։ Հատկապես շատ տնօրենների մրցույթ կունենանք օրենքի ուժով, որտեղ ՊՕԱԿ-ի մասին օրենքը ասում է 65 տարին լրանալուց հետո այլևս օրենքի ուժով իրավունք չունեն աշխատելու։ Հիմա մոտակա ժամկետներում արդեն 2 ամիս է այդ պրոցեսը սկսվել, թե 20 դպրոցում, 30 ֆոտոն վարժարանում, 6-րդ դպրոցում մենք ունենանք, 4-րդ դպրոցում հետագայում կունենանք։ Հավաստագրման քննությունները մեկնարկելու են հունիսի 20-ից հետո։ Այն չհաղթահարած հավակնորդներին ևս 1 հնարավորություն կտրվի, բայց արդեն հաջորդ տարի։ Հավաստագրման համար քննությունները կառավարության որոշմամբ անցկացվում են տարին 1 անգամ։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։